մեղադրում եք իշխանություններին, քննադատում եք, ասում եք դավաճան է եւ այլն։ Բայց այս ընթացքում արդյոք Բևերը հասկացել է, թե ինչու չի ստացվում ժողովրդի մոբիլիզացնելու ոտքի հանելու process-ը։ Ես բացատրեցի։ Իսկ գուցե սխալը Բևերի մեջ գտնեք, գուցե մոտեցումներում ծայրահեղական եք, այդ պատճառով ժողովուրդը չի գալիս, չի աջակցում Բևերի գաղափարները։ Շատ լավ հարց եք տալիս։ Տեսեք, սա որովհետև հենց լսում են ժողովրդից, մարդիկ լսում են Բևերի անունը, ասում են Ռուսաստանին դեմ են եւ այլն։ Եվ ինչի պետք է կողմ լինենք Ռուսաստանին։ Ռուսաստանը չգրավեց Ղարաբաղը։ Ռուսաստանը չօգնեց, որ Ադրբեջան եւ Թուրքիան մեզ իջեցնեն ծնկի, հա՞։ Նրանց օգնությամբ չէ։ Ռուսաստանին ինչու էր պետք դա։ Դե հիմա պարադները կանենք, իմանանք ինչ էր պետք։ Պետք էր։ Պետք էր։ Որպեսզի Ադրբեջանին քաշտա այդ բանը, տնտեսական գոտի, հա՞։ Ինչ դաշնակցին այս չափ թուլացնելով։ Հա, որովհետև այս դաշնակիցը իրանք ախր ի տարբերություն մեր պետության, այդ իմպերիալիստական այդ պետությունը, հա, իմպերիան, նա շատ լավ անալիզ անողներ ունի, խորհրդատուներ ունի, պատմություն գիտի, անալիզ են անում մարդկանց վարքը, բարքը, գիտեն ինչ կարող է անել հայ ժողովուրդը, ինչքանով է իրեն նվիրված կամ չնվիրված, իրենից վտանգ ներկայացնում է, թե չէ, նրանք տեսնում են, որ այստեղ բացարձակ չգոյություն կա հիմնական իր բովանդակությամբ, հա։ Չեմ ասում են ազնիվ հայորդիները կամ որոնք քաջքի դակցում են եւ ամբողջ կյանքներն են նվիրել այդ պայքարին, նրանք տեսնում են, իրենց պետք էր, որ այդ նավթով երկիրը եւ Թուրքի բարեկամ երկիրը անպայման քաշեն իրենց ԵԱՏՄ-ի շրջանակ, հա, եւ դրա համար պետք էր զոհել, ում կզոհես։ Զոհաբերումը մեզ եւ միշտ դա եղել, միշտ ամբողջ պատմությունը, մեր ժողովուրդը պատմությունը չգիտի, եւ ասեմ ձեզ, այս 30 տարին էլ եթե անհատ մարդիկ շատ բացահայտումներ չանեին, ժողովուրդը էլի մնալու էր սովետական գրված պատմության ազդեցության տակ, ինչպես երկրորդ հայրենական պատերազմը, հա, ինչպես որպես փրկիչ բանը սովետական միության ձևավորումը, մի խոսքով այսպիսի բաներ, անհատների աշխատանքի արդյունքում ինչ որ բաներ բացահայտվեցին, բայց այնքան դեռ ցալքեր կան, որ պետք է բացահայտվեն, որպեսզի հասկանաս ով է քո իրական դաշնակիցը եւ ինչով է նա քեզ սատարում։ Մենք պարտավոր ենք ինքնիշխանության հարցը լուծենք, որպեսզի մեր դաշնակիցներին մենք ինքներս ընտրենք։ Կարևոր բան ասա, մենք չէ, մենք հիմա պարտադրված դաշնակցության մեջ ենք Ռուսաստանի հետ։ Այո։ Եվ Ռուսաստանը մեզ անընդհատ զոհաբերելու է, անընդհատ, որովհետև այնտեղ նավթ կա, փող կա, հա։ Հարց չի առաջանում, Լուկաշենկոն ինչի պետք է սենց պաշտի այդ մեր թշնամուն, հա։ Եվ ինչի պետք է այսքան ինքնավստահ բանը լինի, հա, սենց անտարբեր լինի, թե ինչ կմտածեն Հայաստանում իր մասին։ Ինչի է այդպես, որովհետև մենք այդպիսին ենք ներկայանում, մենք չենք ներկայանում որպես արժանապատիվ պայքարող տեսակ։ Լուկաշենկոն վրացիների հասցեին, այտենց չի խոսը, չի խոսը, որտեղ նրանք անընդհատ ցույց են տալի, որ նրանք գիտակցում են ինչ բանա պետությունը, եւ գիտակցում են, որ մեր ժողովրդի միակ պատվարը, հա, տանիքը, չգիտեմ, երաշխավորը մեր պետականությունն է, որին մենք վերաբերում ենք սենց։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։